Ողջույն սիրելի երեխաներ, այսօրվա մեր դասի թեման է հավասարումների համակարգերը։ Այսօր կիմանանք, թե ինչ է իրենից ենթադրում երկու անհայտով առաջին աստիճանի հավասարումը, եւ կիմանանք, թե ինչ է համակարգը եւ ինչպես կարող ենք այն լուծել։ Եկեք հիմա հասկանանք, թե իրենից ինչ է ենթադրում երկու անհայտով առաջին աստիճանի հավասարումը։ Հետևյալ արտահայտությունը AX + BY + C = 0 արտահայտությունը համարվում է երկու անհայտով առաջին աստիճանի հավասարում։ Ինչպես նկատում ենք, այստեղ x-ը եւ y-ը հանդիսանում են անհայտները։ AX-ը, BY-ը եւ C-ն իրենց հերթին մեր անդամներն են։ X-ը եւ Y-ը մեր անհայտ գործակիցներն են, իսկ C-ին անվանում ենք նաեւ ազատ անդամ, որովհետեւ ինքը հանդես է գալիս միայն թվի տեսքով։ Ինչու է կոչվում առաջին աստիճանի, որովհետեւ մեր ցուցիչները 1-եր են։ Չունենք x-ի քառակուսի, խորանարդ եւ այդպես շարունակ այլ անդամներ։ Եկեք ուշադրություն դարձնենք հետևյալ երկու անհայտով առաջին աստիճանի հավասարմանը։ 2x + 3y + 3-ը հավասար է 0։ Ինչպես նկատում ենք, եթե վերցնենք եւ x-ի փոխարեն տեղադրենք 0, իսկ y-ի փոխարեն տեղադրենք 1, ապա մեր արտահայտությունը հավասար կլինի 0-ի։ Այսինքն, հետևյալ արտահայտության համար լուծում է 0, 1 թվերը, որին x-ին համապատասխանում է 0-ն, y-ին համապատասխանում է 1-ը։ Ինչպես կարելի է արտահայտել 1-ը մյուսով։ Մենք արդեն գիտենք, թե ինչպես կարելի է 1 անհայտով հավասարման մեջ գտնել x-ը կամ y-ը կամ անհայտը։ Այս դեպքում նույնպես հետևյալ տարբերակով է տեղի ունենում մեր հավասարման x-ի y-ը արտահայտման process-ը։ Այս դեպքում մյուս անդամները կտեղափոխենք հավասարման մյուս կողմ, այսինքն կստացվի մինուս 3y-ը տեղափոխում ենք աջ, ստացվում է 3y, պլյուս 3-ը դառնում է մինուս 3, և քանի որ x-ը իր դեմը ունի գործակից 2-ը, ապա x-ը հավասար կլինի 3y + 3 բաժանած 2-ի։ Նույն ձև կարող ենք արտահայտել y-ը նույն արտահայտության մեջ։ y-ը հավասար է 2x + 3 բաժանած 3-ի։ Եկեք հիմա նայենք հետևյալ արտահայտությունը։ Պետք է գտնել 3 լուծումներ, որոնք կհամապատասխանեն հետևյալ երկու անհայտով առաջին աստիճանի հավասարմանը։ x + y + 5-ը հավասար է 0։ Ինչպես նկատում ենք, որպեսզի մեր արտահայտությունը հավասար լինի 0-ի, ապա պետք է x + y-ի արժեքը հավասար լինի 5-ի։ Այսպիսով լուծումներ կարող լինեն x-ը 2, y-ը 3։ Ինչպես նաև հակառակը x-ը 3, y-ը 2, ինչպես նաև x-ը 0, y-ը 5։ Նույն ձև x-ը կարող է լինել 5, իսկ y-ը 0։ Եկեք հիմա խոսենք, թե ինչ է իրանից ենթադրում երկու անհայտով առաջին աստիճանի հավասարումների համակարգերը։ Դրա համար վերցրել եմ փոքրիկ խնդիր, որի օրինակի միջոցով կարող ենք հասկանալ, թե ինչ է ենթադրում այդ հավասարումների համակարգերը։ Եղբոր եւ քրոշ տարիքների տարբերությունը 3 է, իսկ գումարը 15։ Քանի տարեկան է եղբայրը եւ քույրը։ Նախ այստեղ, ինչպես նկատում ենք, ունենք երկու պայման, նախ քրոջ եւ եղբոր տարիքային տարբերությունը 3 է, իսկ գումարը 15։ Այստեղ երկու պայման են տեսնում։ Նշանակում ենք եղբոր տարիքը x-ով, իսկ քրոջ տարիքը նշանակում ենք y-ով, որպեսզի ավելի հեշտ կարողանանք լուծել։ Եվ առաջին դեպքում, քանի որ եղբոր տարիքը մեծ էր 3-ով, ապա x-ի ցանած y հավասար է 3։ Մյուս դեպքում այս խնդրի պայման է հանդիսանում այն, որ նրանց տարիքների գումարը հավասար է 15։ Այսինքն x + y հավասար է 15։ Ինչպես նկատում ենք, այս երկու հավասարումներն էլ վերաբերում են մեր խնդրին, որտեղ x-ը եւ y-ը երկուսի դեպքում էլ նույն թիվն է։ Եվ այդպիսի արտահայտությունները, եթե վերցնում ենք հետեւյալ ձևավոր նշանի մեջ, անվանում ենք համակարգեր, որտեղ ունենք երկու անհայտով առաջին աստիճանի երկու հավասարում, որը ընդհանուր անվանում ենք համակարգեր։ Եթե փորձենք լուծել, կտեսնենք, որ եղբոր տարիք համապատասխանում է 9-ը, իսկ քրոջ տարիքը համապատասխանում է 6-ի։ Եկեք տեղադրենք x + y առաջի դեպքում 9-ից + 6 հավասար է 3, որը ճիշտ է, x + y, եթե 9-ին գումարենք 6, ապա կստանանք 15, որը նույնպես ճիշտ է։ Այսպիսով ինչ է նշանակում հետևյալ համակարգը։ Համակարգի լուծում անվանում են այնպիսի x-y թվազույգը, որի համակարգերի հավասարումներից յուրաքանչյուրի համար լուծում է։ Լուծել համակարգը նշանակում է գտնել նրա բոլոր լուծումները կամ ապացուցել, որ լուծումներ չկան։ Եթե այս երկու պայմանը մենք կարողանանք ապահովել մեր համակարգի համար, ապա
մեր արտահայտությունը ճիշտ կլինի։ Եթե վերցնենք ու առաջին արտահայտության մեջ x-ը ստանանք 1 այլ արժեք, իսկ մյուսի դեպքում 1 այլ, ապա հետևյալ արտահայտությունը կունենա դատարկ բազմություն։ Այսինքն հնարավոր չէ այդպիսի դեպք։ Եկեք հիմա հասկանանք, թե ինչպես կարելի է լուծել երկու անհայտով առաջին աստիճանի հավասարումների համակարգերը։ Ես վերցրել եմ հետևյալ համակարգը x հանած 2 y հանած 3 հավասար 0 եւ 5x գումարած y հանած 4 հավասար է 0։ Հետևյալ արտահայտությունը երկու անհայտով երկու առաջին աստիճանի հավասարումներ, որոնք ընդգրկված են համակարգի մեջ։ Հետևյալ արտահայտությունը կարելի է լուծել երկու եղանակով։ Առաջին դեպքում կոչվում է տեղադրման եղանակ, իսկ երկրորդը գործակիցների հավասարեցման եղանակ։ Եկեք հիմա ծանոթանանք, թե ինչ է իրենց ենթադրում տեղադրման եղանակը։ Տեղադրման եղանակի ժամանակ առաջին արտահայտության մեջ կամ երկրորդ արտահայտության մեջ վերցնում ենք եւ մեկ անհայտը արտահայտում մյուս անհայտով, որից հետո տեղադրում ենք հաջորդ հավասարման մեջ։ Օրինակ, ես վերցնում եմ եւ առաջին արտահայտության մեջ x արտահայտում եմ y-ով։ X-ը հավասար է լինում 3 գումարած 2 y։ Հիմա հետեւյալ x արտահայտությունը, որը ստացել եմ առաջին հավասարությունից, տեղադրում եմ մյուսի մեջ։ Այսինքն 5 անգամ x-ի փոխարեն արդեն գրում եմ 3 գումարած 2 y-ը, գումարած y հանած 4 հավասար է 0։ Ինձ մնում է միայն լուծել այս պահին ներքևի արտահայտությունը։ X-ը հավասար է 3 գումարած 2 y։ Առաջին արտահայտությունը ոնց կարտագրում ենք։ Եվ մյուս դեպքում արդեն կատարում ենք բազմանդամների արտադրյալ, ստանում ենք 15 գումարած 10 y գումարած y հանած 4 հավասար է 0։ Նորից համաշակ է։ X-ը հավասար է 3 գումարած 2 y, նույն արտահայտությունը, ոնց որ կա, նորից արտագրում ենք։ Մյուս արտահայտության մեջ արդեն կատարում ենք նման անդամների միացում եւ ստանում ենք 11 y-ը եւ ստանում ենք 11 y գումարած 11 հավասար է 0։ Ոնց հետո համարժեք է։ Նույնիսկ վերևի արտահայտությունը ոնց որ կա գրում ենք, իսկ երկրորդում արդեն y-ի անհայտ y-ը կարողանում ենք հաշվել, որ հավասար է լինում -1-ի։ Y-ը ստանում ենք -1, ապա այս դեպքում x-ը հավասար կլինի 3-ին գումարած 2 անգամ -1։ Իսկ ներքևում y-ը հավասար է -1-ի գրում։ Ոնց համարժեք է, այսինքն արդեն կարող ենք հաշվել x-ը։ X-ը հավասար է 3-ին գումարած, կամ այս դեպքում արդեն 2 անգամ -1 անում եմ -2, 3-ից հանած 2 ստանում ենք 1, իսկ y-ը հավասար է լինում -1։ Պատասխան գրում ենք, պատասխան 1 -1։ Այսպիսով ինչ արեցինք։ Վերցրեցինք առաջին արտահայտության մեջ x արտահայտեցինք y-ով, ոչ հետո ստացված արժեքը, տեղ x արժեքը տեղադրեցի մյուս արտահայտության մեջ, ոչ հետո ստացա լուծելով եկա եւ ստացա y արժեքը։ Y արժեքը ստանալուց հետո տեղադրում ենք x-ի մեջ y-ի համարժեք թիվը եւ ստանում ենք x-ը։ Այս եղանակով լուծվում է հավասարումների համակարգերը։ Եվ այս մեթոդը կոչվում է տեղադրման եղանակ։ Իհարկե կարող եք վերցնել եւ երկրորդ արտահայտության մեջ y-ը արտահայտել x-ով, նույնիսկ առաջին արտահայտության մեջ y-ը արտահայտել x-ով։ Նախընտրությունը ձերն է, բայց ավելի նպատակահարմար է ընտրել այն տարբերակը, որը ավելի հեշտ է եւ ավելի արագ։ Եկեք հիմա ծանոթանանք գործակիցների հավասարեցման եղանակին։ Վերցրել եմ հետեւյալ արտահայտությունը՝ 2x գումարած y հանած 8-ը հավասար է 0։ 3x գումարած 4y հանած 7-ը հավասար է 0։ Ունեմ հետևյալ համակարգ։ Ինչպես է լուծվում հետևյալ արտահայտությունը։
Նախ եկեք հիշենք մի կանոն, որ եթե հավասարման աջ և ձախ մասը բազմապատկում ենք նույն թվով, ապա իմ արտահայտությունը չէր փոխվում։ Ինչի համար է սա հարկավոր, նրա համար, որ հենց համակարգերի լուծման համար, գործակիցների հավասարեցման եղանակի ժամանակ, այն շատ է մեզ պետք գալիս։ Ինչ, հենց բառը գործակիցների հավասարեցման եղանակ, բառը հուշում է, որ պետք է փորձենք հավասարեցնել գործակիցները։ Ինչպես նկատում ենք, այստեղ ունենք շատ տարբեր գործակիցներ, օրինակ 2-ը, 1-ը, -8-ը եւ այդպես շարունակ։ Ինչպես կարող ենք դա անել։ Պետք է հավասարեցնենք անհայտներից մեկի գործակիցները։ Օրինակ, առաջին հավասարման մեջ ունենք 2x, մյուս հավասարման մեջ ունենք 3x։ Որպեսզի նրանք ունենան նույն գործակիցները, ապա առաջին դեպքում պետք է 2x գումարած y հանած 8-ը բազմապատկեմ 3-ով, որպեսզի ստացվի 6x, մյուս դեպքում 3x գումարած 4y հանած 7 հավասարի 0, այս դեպքում պետք է բազմապատկեմ 2-ով, որպեսզի նորից ստացվի 6x, որպեսզի այս 2x-երը ունենան նույն գործակիցները, նույն ձև կարող ենք անել y-ի համար, տարբերություն չկա։ Եկեք ուրեմն կատարենք հետևյալ process. Ինչպես նկատում ենք, առաջին դեպքում բազմապատկում ենք 3-ով, այսինքն ստացվում է 6x գումարած 3y հանած 24 հավասարը 0։ Իհարկե 0-ն երբ որ բազմապատկում ենք յուրաքանչյուր թվով, հավասարը լինում 0-ի։ Այսինքն հետևյալ արտահայտությունը ճիշտ է։ Ես ոչինչ չփոփոխեցի, ուղղակի բազմապատկեցի հավասարման աջ և ձախ մասը 3-ով։ Հիմա երկրորդ արտահայտությունը բազմապատկեմ 2-ով։ Ստացվում է 6x գումարած 8y հանած 14 հավասարը 0։ Հաջորդ քայլը ինչ պետք է անեմ, որպեսզի ճիշտ լինի իմ այս process-ը։ Կվերցնեմ առաջին արտահայտության բազմանդամները եւ կհանեմ երկրորդ արտահայտության բազմանդամները։ Ինչպես նաեւ կարող ենք կատարել գումարում ըստ նպատակահարմարության։ Այս դեպքում հարմար է հանել, քանի որ երբ որ ես անեմ 6x-ից 6x, ապա կստանամ 0, որը ինձ ձեռնտու քայլ է։ Նիկեք տեսնենք ինչ է ստացվում։ 6x-ից հանում ենք 6x, ստանում ենք 0, 3y-ից որ հանում ենք 8y, ստանում ենք -5y, -24 հանած, եկեք գրենք, որպեսզի ավելի հասկանանք, -24 հանած 14 հավասար է 0-ից, երբ որ հանում ենք 0, 0, ստացվում է -5y, -24, այս դեպքում երկու մինուսներն միասին կտան պլյուս, ապա կստացվի -24 գումարած 14 -10, որ հավասար է 0։ Այստեղից y-ը հավասար է 10 բաժանած -5-ի, որը հավասար է -2-ի։ Y-ը ստացանք 2, հիմա վերցնում ենք առաջին արտահայտությունը եւ x-ը արտահայտում y-ով։ Այսպես կգրենք այստեղ որպես շարունակություն, x-ը հավասար է լինում 8 հանած y բաժանած 2-ի։ Մյուս դեպքում նույն կարող ենք ոնց կա այդպես էլ գրել, որովհետև մեկ տեղքում, եթե x-ը արտահայտում ենք եւ արդեն y-ը ունենք, ապա հետեւյալ արտահայտության մեջ տեղադրելով արդեն կստանանք x-ը։ Այս դեպքում արդեն x-ը հավասար է 8, քանի որ ստացել ենք -2, այսինքն -2 բաժանած 2-ի, որը հավասար է 8 գումարած 2 բաժանած 2-ի, որը հավասար է 5։ Եկեք գրենք պատասխան, ստանում ենք x-ը 5, y-ը -2։ Այսինքն հետևյալ համակարգի համար x-ը հավասար է 5, y-ը -2։ Ստուգելու համար կարող եք վերցնել x-ի փոխարեն տեղադրել 5 եւ y-ի փոխարեն տեղադրել -2, ապա այս երկու հետեւյալ արտահայտություններն էլ վերջում հավասար են լինելու 0-ի, որը հավասարման աջ կողմի արժեքն է։ Եկեք հիմա հետեւյալ համակարգը լուծենք եւ տեղադրման եղանակով եւ գործակիցների հավասարեցման եղանակով։ Այս դեպքում վերցնում եմ եւ երկրորդ արտահայտության մեջից x-ը արտահայտում եմ y-ով։ Ինչպես նկատում ենք, առաջին արտահայտության մեջ x-ը եւ y-ը ունեն գործակիցներ, իսկ երկրորդ արտահայտության մեջ x-ը չունի գործակից, որը ավելի նպատակահարմար է վերցնել հենց x-ը արտահայտել y-ով։ X-ը հավասար է 3y հանած 8, մյուս դեպքում ոնց կա արտահայտությունը, այդպես է կգրենք սկզբի համար։
Գնում ենք համարժեքության նշան։ Հիմա արդեն կարող ենք x-ը տեղադրել առաջին արտահայտության մեջ։ Կստացվի 4 անգամ 3y հանած 8 գումարած 5y հանած 2 հավասար է 0։ Ներքևում արտահայտությունը ոնց կա, այդպես է կգրենք։ Առաջին արտահայտության մեջ միանդամ բազմապատկում ենք բազմանդամով, որից հետո կատարում նման անդամների գումարում եւ հանում եւ ստանում ենք հետեւյալ արտահայտությունը. 17y հավասար է 34-ի։ Ներքևում մեր արտահայտությունը ոնց որ կա, գրում ենք։ Որտեղից y-ը արդեն հավասար է լինում 2-ի։ Եթե y-ը 2 է, տեղադրում ենք երկրորդ արտահայտության մեջ y-ի արժեքը եւ ստանում ենք -2։ Այսինքն, պատասխան -2 2։ Եկեք այդ թիվը ֆիքսենք մեր մոտ եւ հիմա փորձենք լուծել նույն արտահայտությունը։ Եկեք հիմա ֆիքսենք մեր մոտ x հավասար -2 y հավասար 2 պատասխանը եւ հետեւյալ համակարգը լուծենք այս դեպքում գործակիցների հավասարեցման եղանակով։ Ես աճանկյունում գրեցի տեղադրման եղանակով լուծված պատասխանը x-ը -2, y-ը 2։ Հիմա կատարեն գործակիցների հավասարացման եղանակով նույն բարժությունը։ Այս դեպքում առաջին արտահայտության մեջ ունեմ 4x, երկրորդ արտահայտության մեջ x-ի գործակիցը 1 է։ Այս դեպքում ես կվերցնեմ միայն երկրորդ արտահայտությունը եւ այդ արտահայտությունը կբազմապատկեմ 4-ով, որովհետեւ արդեն վերևում ունեմ 4x, անհրաժեշտություն չեմ համարում եւս մեկ անգամ գտնել այլ բազմապատիկ։ Եթե բազմապատկենք երկրորդ արտահայտությունը 4-ով, հավասարման աճ եւ ձախ մասը կբազմապատկենք 4-ով, կստանանք 4x հանած 12y գումարած 32 հավասար է 0։ Ինչպես հիշում են, գործակիցների հավասարեցման եղանակի ժամանակ առաջին արտահայտության նման անդամներից հանում ենք երկրորդ արտահայտության նման անդամներ, ինչպես նաև հակառակը կարող է տեղի ունենալ, երկրորդ արտահայտության անդամներից հանենք առաջին արտահայտության անդամները։ Այս դեպքում կստանանք, երբ որ 4x-ից հանում ենք 4x, ստանում ենք 0, 5y հանած 12y, որից հետո -2 հանած +32 հավասար է 0։ Լուծում ենք հետևյալ բարժությունը. 5y գումարած 12y հանած 2 հանած 32 հավասար է 0։ 17y-ը հավասար է լինում 34-ի, որտեղից y-ը հավասար է 2։ Ինչպես նկատում ենք, արդեն մենք ստացել ենք հետևյալ արժեքը. y-ը հավասար է 2-ի։ Եկեք արժեքը տեղադրենք համակարգի երկրորդ արտահայտության մեջ, որտեղ x-3 y գումարած 8-ը հավասար էր 0, որտեղ x-ը հավասար էր -8 գումարած 3y-ի։ x-ը հավասար է -8, y-ը 2 էր գումարած 3 անգամ 2, որ հավասար է -2-ի։ Այսպեսով նորից ստացանք պատասխան -2, 2։ Երկու տարբերակով էլ մենք հասանք նույն պատասխանին։ Այսպիսով մեր այսօրվա դասն այսքանն էր։ Սովորեցինք, թե ինչ է իրենից ենթադրում մեկ անհայտով առաջին աստիճանի հավասարումը եւ ինչպես կարելի է լուծել համակարգերը։